Տեղեկություններ կան, որ պարոն Քոչարյանին ձերբակալել են կապված Տիգրանիշեն դեպքերի հետ, ավելի շուտ գործընթացների հետ կապ կա։ Տեսեք, այն գործը, որով հիմա գործընթացը սկսել են, հա, աշակերտների մեջ իրավական, դեռևս 2018 թվականից կա հարուցված։ Այնպես չի, որ ոչ մի նոր հանգամանք չի եղել, նոր բան չի եղել, որ մեկ էլ իմացել են, ինչ որ նոր բան ա եղել։ Այսինքն, այս ժամանակի ընտրությունը ինքն իրանով իհարկե հարցեր առաջացնում է։ Ինչի հենց հիմա, ինչի որոշեցին, ինչի, չգիտեմ, Մեհրիբան Ալիևայի ծնունդի օրը, այսինքն այնքան աբսուրդների մեջ ենք, որ նույնիսկ սենց բաների շուրջ ես արդեն սկսում մտածել, բայց կարող է իրականում սա ինչ որ հատուկ է այդ օրը ընտրված, ինչ որ գործընթացների հետ է կապված։ Այնպես որ ասել, որ այո, սիմվոլիկա սիրում են, այնպես որ ասել, որ այսպես հստակ կարող եմ ասել ինչի հետ է կապված, իհարկե չէ, բայց առնվազն այս տարիների իրենց գործունեությունը կասկածի տարբեր տեղիքներ տալիս է։ Պարոն Քոչարյան, վերադառնալով